Մոխրագույն ու սպիտակ այս չորս գեղեցկուհիները գտել են իրենց տերերին։ Կոնվերս բանկն ամփոփել է C360 Mastercard քարտապանների համար արշավի արդյունքներն ու ամենահաջողակ չորս մասնակիցներին հանձնել էլեկտրական մեքենաների բանալիները։ Շնորհավորում ենք ձեզ անկանխիկ վճարումներ Կոնվերս բանկի Mastercard-ով և կանաչ ճանապարհ բոլորին։ Պատահականության սկզբունքով են ընտրվել էլեկտրական մեքենաներ շահողները Կոնվերս բանկի ֆեյսբուքյան էջում լայվի ժամանակ։ Մեքենայի մի բանալի էլ հասել է բժշկական համալսարանի Գանայից ուսանողին։ Հայաստանը շատ լավ երկիր է օտարերկրացիների համար։ Ես ապագա բժիշկ եմ և այստեղ նաև բիզնեսով եմ զբաղվում։ Ինձ համար անակնկալ էր այս շահումը, բայց շահումից հետո որոշել եմ, որ բիզնեսս, բոլոր հաշիվներս տեղափոխելու եմ Կոնվերս բանկ։ Խոշոր շահում ենթադրող այս արշավի մասնակից են դառել Կոնվերս բանկի այն բոլոր հաճախորդները, ովքեր Mastercard-ով հանրագումարային 50 000 դրամի կամ համարժեք արտարժույթի չափով անկանխիկ գործարքներ են կատարել 2024 թվականի դեկտեմբերի 23-ից մինչև 2025 թվականի փետրվարի 28-ն ընկած ժամանակահատվածում։ Հաշվի են առնվել ինչպես Հայաստանի վաճառակետերում, այնպես էլ արտասահմանյան վաճառակետերում կատարված անկանխիկ գնումները։ Արշավի ընթացքում շահել են գրեթե բոլոր Mastercard ունեցող քարտապանները, հատկապես փետրվարի 1-ից 28-ը ընկած ժամանակահատվածում կատարած իրանց գործարքների հետ կապված ստացել են քեշբեքեր 15%։ Կոնվերս բանկը կարևորում է իր հաճախորդների կողքին լինել կյանքի բոլոր փուլերում և դա անել անսպասելի առանց հավելյալ ջանքեր պահանջելու հաճախորդներից։ Ու թեև սա ամենախոշոր, բայց առաջին արշավը չէ, որ Կոնվերս բանկը Mastercard-ի հետ միասին իրականացրել է հաճախորդներին ոգևորելու համար։ Բանկը հաճախ է նմանատիպ արշավներ իրականացնում, խաղային ենք սարքում, բանկային ծառայություններից օգտվելը։ Այսօրվա դրությամբ բանկը ունի մի քանի մեծ խոշոր նախագծեր Mastercard-ի հետ, որոնք իրականացման փուլում են և մոտակա շատ կարճ ժամանակահատվածում մենք կտեսնենք այդ արդյունքը այդ համագործակցության։ Շատ ուրախ եմ, որ մեր գործընկեր Կոնվերս բանկի հետ նման արշավ ենք իրականացրել։ Հայաստանում թվայնացումը արագ տեմպերով է զարգանում և այս հարցում Կոնվերս բանկը առաջատարներից է։ Իսկ նման միջոցառումները հնարավորություն են տալիս, որ հաճախորդները զգան, թե որքան կարևոր ու լավ բան է թվայնացումը, նոր տեխնոլոգիաները։ Կոնվերս բանկն իր հաճախորդներին նոր անակնկալներ է խոստանում։